Anasın. Ya sen hiç iş gördün Emel'i. Ինչի՞։ Մի չի կարելի։ Որ դրանցից գնդկի, ծակ գնդկի նման տաշա իրան կարան, ես չեմ կարա ասեմ այ անասուն։ Հա՞։ Եկեք ամեն դեպքում եթե վիրավորանքներ չհնչեցնենք։ Լավ, անասուն չեն։ Կարքի բան։ Ուրեմն հենա թե ինչ աստյանիա ձեր կարեն է ժողովրդին էլի, էսի տեղակ դնեն սենց արա։ Ուրեմն ես ձեր լավ հուգերն տվեք քնձի ախպեր, արեք, բանի խաչի մոտի քրեքի ձեզ իշխապի կողտամ։ Այս ասելու բանա գերջան, ցավը տանեմ, ես ասելու բանա։ Էդ էլա փափուկ բար, ոչ մի տեղից էլ։ Իսկ մի բան ճշտեմ էլի, 2021 թվականին, երբ որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ էին, Նիկոլ Փաշինյանն էլ ապարանում հիշում ենք ակտիվ քարոզարշավը։ Այս հողերի թեման եղել էր։ Ձեզ տեղեկացնեին, որ ձեր հողերը վերցնեն, ապագային խոստան ձեզ այդ ժամանակ։ Չէ, ապագային վախ Քերոփյանի ասելով, այն վախ ապագաս խոստացավ Սաղին ամբողջ հանրապետության մեջ, որ լավ ապագա խոստացավ փափախին հետ գրերեր դու խոմ դու սաղդ վարչապետ եք ի՞նչ է լավ ես եթե կարելի է մի բան ասեմ ձեր ասածի եթերով ջվիրավորենք ես ջվիրավորված եմ այնքանով որ մի թելի գող մի թելի ամբողջ ազգաբնակչություն անկախում հողը տեղ գտնվում է չի գտնվում այս մարտի սարկում են վտարանդի եթե ես ընտանիք եմ ապում ունեմ թորնիկներ զբաղվում եմ անասնապահությամբ փոխանակ գյուղատնտեսության զարգտան գյուղտեխնիկայով ապահովեն մարդկանց հոգս ու դարդ ու ցավը ինչ կարելի անել մեխանիզացիային ասենք ինչով օգնենք պարարտանդութով զապչաստով առելանութով տուրիզմը զարգացնող զարգացնեն ով չի ուզա այս մարդկա որ մեր պետությունը մենք չենք ուզե դառնա Դուբայ թող դառնա մենք էլ դառնանք շեխի բայց մեր ուղը վերցնելով մեզի ձեր առնելով մարդկանց քաշ են տվել դատարաններ ինչ հիմար որ անցակներիս համար եղբայր ես մնացել եմ ըստե ունեմ ննջեցյալներ թաղված ընդե ես այդ մարդկանց գերեզմանների մոտ ի՞նչ գնամ ասեմ, ասենք հողը վերցում ես հեկտար կես, ինձ ցարկում ես բունջ, ես գյուղացի մարդ, ինչով ապրեմ, լավ, ջվիրավոր ենք։ Ընտրել ենք գյուղով պարոն Փաշինյանին, հարգել ենք, ընդառաջել ենք, սիրել ենք, որպես մեր պետության ոչ իր ասած հավշա հեղափոխության լիդեր, բայց որ թավիշը ու՞ր մնացավ տանեմ։ Ես ի փաստի դուր եմ ասում, չեն կարա քնա։ Ասել էր որ Թավիշը Պողպատովա։ Դե Պողպատովա, հիմա Պողպատը դրե մեր վզի կանդալ է դրե։ Մեզի տարի դատարանը չի կարելի, իղբար ես մենք դիմենք, ես ինքս Աշոտ Ազատի Զաքարյան, ծնված 1963 թվականի նոյեմբերին։ Դեմ եմ կատեգորիկ ոչ մի ստանդի հող, այն առաջի ցույցի ժամանակ եմ ասել դաղաղի մեջ որ լինեմ, դիակիսերով չեմ տա։ Ոչ մի ստանդի հող չեմ տա ու ոչ մի դատարան չեմ եթա դեմ եմ ու պարոն Փաշինյանին անձամբ ցոսա հաստի որ ասենք չի մենք ձեզ ընտրեցինք որպես մեզի տեր 3 միլիոն հայերով ընտրեցինք ես որպես տեր դու մեզի լսես ինքը խորհրդարանում ասումա ես տեղյակ չեմ բա ո՞վ պիտի տեղյակ լինի ես իմ տան տերը եթե ես եմ բա որ դու տեղյակ չես հրիդ ընկերության էլ խնդրեմ որ իրա չափանիշը ճանաչեն մարդկանց բան չանեն եւ եթերով ես չեմ լսի ինչ որ տերն ասելա որոշ գյուղացիներ խմբեր ուզում են մեր հաշվին հարցնել ոչ թե բայց ես այդ հողի պապական օգնակ չեմ հողը անկինան ախ հողի գինչ ունա այդ որ մենք ասում ենք լավ թե 5000 տան քառակուսին 10000 տան չկա այդ բան հողը չի վաճառում չունենք վաճարի իրա ቱրիզմը ուրտեղ սարկի թոս Երևանը կիսեցին բաժանեցին իրացան ամեն ինչի հիմա էլ ալագազնա մնացա այդ էլ վերցնել մենք էլ սա տուրիստներ կան ինչ եթե իմ տուն աշխատանք չէ ինչ աշխատանք օգտավ ես հարց ու տղա չունեմ որ այդ անդ աշխատես եթե գիտամ ինչ բանը չունենք տալու քնթրեմ եթե սա գասնի տեղ որպես գյուղացի որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հարգել մեր ժողովրդի մարդկանց բանի տեղ դնեն մեր դատարանները կանչում են դատ ինչին են դատում տղա ջան ինչի մար ում են դատում ասենք ինչ հանցակագործ մարդ 80 տարեկան մարդ իրա Ոնց ասած կանքը ներդրես կոլտնելության համար հիմա փոխանակ մեզի տեխնիկա տա նորից եմ կրկնում անաստուների գլխականակ բերեն բարելավեն բուժումը սնունդը մի խոսքով մարդկանց օգնեն բանը նորից նույն Սերգ Սարգսյանի բանի քաղաքացու տանու նպաստառուներ անջատել ժողովրդին ինչով է իմ թորը մնալա թորից պակաս որ ինձ ասում ա դու 10 հատ կով ունես չի կարելի դեմ ենք չեմ ուզում չեմ տա ու վերջ եթե գածի տեղ 700 գրոկ ու երկու անգամ էլ պարոն Փաշինյանին ընտրել են գյուղով ընտանիքովս անձամբ ես հիմա բայց փոշմանել եմ շատ մեծ փոշմանել ցավ եմ ապրում որ ինքը մեզի չի արգում չի ընդունում չի լտում չի բանանում ես եթե վաճառելի տեղա գալիս
ասում եմ վաճառեմ, որ մենք Երևան քաղաքում այո բնակարան ծերբենեմ իմ թորինգների տեղի քանեն։ Որ ժամանակ Երևանում չի աշխարհակում։ Որ ժամանակին լսի, ես դեպի դառնամ դու ժողը որ վերցրես տղա ջան դու դրագրով դրագետ մարդես, եթե ոչ ունենամ ինչ եմ անում։ Եթե ես առավոտ 15 հատ քոչորին գոմից անել եմ կարակած գոմնել նկարել կանացուններն գաթումատուն են վաճառում Երևան քաղաքում Մերգելյանում։ Եթե չէլի էտ ես ասենք թե մնում եմ ինչ անեմ, ինչի մար։ Մերեմ ջանի։ Շնորհակալ եմ, եթե կարենաք սա հասցնեք տեղ, մեզ իր գնահատեն ընթառաջեն, եթե չէ, ես դեմեմ իրանց։ Այս քաղաքացիական պայմանագրին հաջորդ ընտրություն, եթե չմեռնեմ, սաղ մնամ, երբևիցե երբևէ զրո ձայնել չեմ տա։ Ու չեմ վստահում ոչ մեկի, չի կարելի արդեն։ Ապերից անի։ Եթե այս հարցը լուծում չտա պարոն Փաշյանը, ուրեմն ձերքա բերում մի ամբողջ գյուղ չտամի։ Մի ամբողջ գյուղ չտամի։ Բայց ինչի մի ամբողջ գյուղ։ Մեզի բարեկամ հարազատ չկա։ Հա։ Ուրիշ տեղ է, ստե հանրապետություն ապրում։ Իրանք էլ զան չեն տա։ Եկու շուտով կերյա քնի մարդ։ Կանենք, հրատ կանենք, կպա հանգչին ողանա, որ լատենակ եմ ախտի շքան ու մողեր նրեք այդ կանա։ Հատարանա տղակ ես 60 տարեկան 60 ավ մարդ եմ։ Այսքան ժամանակ հատարան չեմ ընգե։ Այդպես բայերը մեկի աշկի չեմ տվել հանը, որ չի թա մգնամ հատարանի դռներ։ Ես որ ամերտեղ։ Այդ շատ եմ ձի հատարան։ Ինչ, ինչ եմ արել, ումն եմ ինչ արել, ում քրոշներ թարսնայ, ում ունեմ ավիդե ու հա ինչեստը մեծ դատարան այ իսկ Փաշինյանին այս դեպքերից հետո եք սկսել չվստահել թե իսկ զանը ես ճիշտ ասեմ ես կամերայից եմնել ասեմ ես վախտից իրան չեմ վստահ հենց առաջինին էլ ես բանից հետել որ նորից ընտրություն ելա ես իրան զայն չեմ տվել որովհետև իր խոսալուց իր դեմքի արտահայտությունից Պարզել եմ նա որ մուտիլովչիկ մարտա։ Ստա խոս մուտիլովչիկ մարտա Փաշյան։ Էվա որ դեպուտատերին դե ղեշնեշե։ Շմաստածես դու այ դիշով կաս դիշով կին դու ես դու եկա տղա ես ստա ծապի չեն տա։ Էվ ախվանից կերևեր է ինչ կալիբրի տղա որ հիսուր երկի ղեկավարա։ Ամոթելա ես կամչնամ իրա տեղ այո ենի որ ելի կետա արտասամա կետա Ռուսաստան Դրա դից ծեվիակ խոստանից ծեվիակ նայեմ։ Թո իրանք վեր հողերն չվերցնեն։ Էկո գյուղը չսարքեն, ստի ի՞նչ պակաս էկո գյուղը։ Ոչ էլ գյուղի վրա խաչ քաշեն։ Կարող է վատ գյուղա։ Անասնապահություն մյուսը քիչ է։ Դրա համար մենք չենք ուզում որ այդ էկո գյուղը լինի։ Մեկ ավելի լավ է մերն։ Եթե կարան բարի լավեն մի բան անեն, մեզ օգնեն այդ բարի լավում լինի։ Թո էլ իրա ծրագիրն է սարերում անեն։ Իրանք ուրիշ ոչ մի բան չեն կարողանա դրանից բաց ապրել։ Ուրեմն եթե բարձրանաք այս գյուղի վերը, մինչև էս արագած սարի տակ, էս սարերի տակով, այտենց այդ տարածն են, հա, իրոք դրախտավայր էլի, դրախտավայր։ Եթե վերևից արագածից վարից գալիս է, միշտեղով քշքշալեն մաքուրջու, այդ մեր հոտակներ լրի մտել հարոտավայր էլ է, եթե էտի Վերցրին ասենք 100%-ով արդեն էլ մենք ոչ կարանք մի հատկով էլ չենք կարա, բայց որ ուստի մենք էլ արդեն քաղաքացիության պետք է խանութից դա թան արվենք խմենք։ Հույս ունեք որ այսօր Փաշինյանը կլսի ձեզ կնտ առաջին։ Ես ունեմ 100%-ով։ Վեսանդե իրա արարմունք կանա, այդ Էլիակ ասեմ, շնավանցիկ, վայ ջանիդ մերյամ, քելի թան մի հատ ջարմ արդեն ոդների տակ դու դա սուտա։ Գելի։ Շրջապակենք ու խեն Մերսեդես կառնենք եթե նենի մեզ ինչի պետի։ Կամ եթե ստատիզ։ Էլի եթե լսի էլ երկրորդ օր կասա ես սես բանեմ ասեմ։ Սես բան էլ է ես իրաց հետ հանդիպել եմ։ Էդի իրա բնավորությունը իրա վարկագիզնա։ Նախ չին շխոս այս արիցով կարող եմ հատ ես շատ մոմենտն իմ հատ։ Բայց դե որ ընթաց չի դե 100%-ով իրա բնավորության ես բանով։ Ասա բայց բան էլի, ես ինքա բաները խոսած եմ, եսի զավոդը բացեմ, ես ինչ բան կանեմ երկրորդ մի վախտ, հետո արդեն որ դեսես բան եմ ասել։ Ամուտ, ամուտ, ախպերես, ամուտա։ Ես ինչ բան, այսօր չտեսես բան խոսած, մի ամիս հետո որ դեսես բան եմ խոսած, քանդա։ Այդ գժի հայացքով, քանդա, ինչ։
Ամ